Ինչպե՞ս է ներդրումը այս առցանց բիզնեսում։ Ուրեմն 30-օրյա փորձնական ընթացքում, երբ որ որոշում եք, որ արդեն ուզում եք սկսել այս բիզնեսը, դուք խոսում եք քոչի հետ։ Քոչը ձեզ բացատրում է, որ ինչպես եք կարող ներդրումը կայացնել, թուղթի գործերը անել եւ հետո սկսել ձեր բիզնեսը։ Ներդրումը իրականում ապրանքն է, որ դուք առնում եք մեր մայր կոմպանիից։ Օնլայն ապրանք առնելու ձևը։ Այսքան հեշտ է։ Ուրեմն 3 եւ 4 ձև փաքեջներ կա, որ այս փաքեջները արժեքներ ունեն եւ դրանցից որևէ մեկը դուք կարող եք ընտրել իբրև ձեր ներդրումը այս բիզնեսում, եւ քոչը բոլորը կբացատրի։ Ներդրումի արժեքը տարբեր երկրներում մի քիչ տարբերում է, բայց ես ապրելով Ամերիկայում ասում եմ, որ Ամերիկայում սկսում է 3000 դոլարից եւ բարձրանում է մինչեւ 15,000 դոլար։ Եվ դուք կարող եք սրանցից որևէ մեկը ընտրեք ձեր բիզնեսը սկսելու համար։ Քոչը, իմանալով, թե որ երկրում եք ապրում, ձեզ կբացատրի, թե արժեքները ինչպես կլինի ձեր ներդրումի համար։ Գեղեցիկ մասը այս ներդրման այն է, որ դուք ձեր իսկ ներդրումից commission եք ստանալու։ Եվ կտեսնեք, որ այս սիստեմը ինչպես է աշխատում։ Հենց այն է սկզբում։ Ես Լորեթան եմ եւ այս էջում բացատրում եմ բոլոր մանրամասները մի հետաքրքիր առցանց բիզնեսի մասին։ Եթե սիրում եք, եթե հետաքրքրվում եք, մնացեք իմ հետ էջում եւ սպասեք իմ հաջորդ վիդեոյին։